Եվսպես ուշադրություն չնայած նրան, որ Ռուսաստանի Դաշնությունը հայտարարում է, որ Միջանցքը բացված է, եւ այդ հայտարարությունը անում են Սադավյովի օգնությամբ, Միջանցքը բացված չէ եւ դեռևս բացվելու հույս էլ անգամ չկա։ Հայաստանի Հանրապետությունը իհարկե այս առիթով որևէ բան չի կարող ձեռնարկել, միայն ժողովուրդը կարող է ոտքի կանգնել եւ անել այն, ինչ որ անում են ադրբեջանցի ցուցարարները, գնալ եւ կանգնել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կողքին։ Մենք այս օրերին ցավոք սրտի չտեսանք կազմակերպված ցույցեր Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս, այսինքն Սփյուռքում ապրող մեր հայրենակիցները երևի չեն տեսնում, թե ինչ է կատարվում Լեռնային Ղարաբաղում, թե ինչպես են մարդիկ հայտնվել երկու շաբաթվա շրջափակման մեջ, եւ ադրբեջանցները շարունակաբար փակում են ճանապարհ եւ հույս չկա, որ այն կբացվի, որովե մեկը չի ցանկանում կազմակերպել հավաքներ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ժողովրդին օգնություն ցուցաբերելու համար եւ ամբողջ աշխարհին ցույց տալ, որ Արցախը ունի խնդիր, Ղարաբաղի ժողովուրդը շրջապակման մեջ է եւ պետք է նրանց օգնություն ցուցաբերվի։ Լոս Անջելեսում սպասվում է իհարկե մեծ բողոքի հավաք, բողոքը ներկայացվելու է ամբողջ աշխարհին իրենց անուշադրության պատճառով։ Ամերիկայի Միացյալ Նահանգները շատ խոստումներ տվեց Հայաստանին, նույնիսկ Ամերիկայի երկրորդ դեմքը ժամանեց Հայաստանի Հանրապետություն, բայց որևէ փոփոխություն Ադրբեջանի պահվածքում մենք չենք նկատել, Ադրբեջանը շարունակաբար ագրեսիա է դրսևորում եւ ադրբեջանական այս ագրեսիայի դեմը ոչ մի պետություն չի փորձում առնել, որովհետեւ Ադրբեջանի հետ ունեն լավ հարաբերություններ եւ նույնիսկ Ադրբեջանի հետ այս լավ հարաբերությունները իրենք չեն փոխում մարդկային կյանքերի հետ, որովհետև այդ մարդկային կյանքերը կարծես իրենց համար նշանակություն չունեն։ Եվ հետո էլ շատերը վրդովված էին Ուկրաինայում տեղի ունեցող պատերազմով, նույնիսկ Ռուսաստանի Դաշնության դեմ այդ սանկցիաները, որոնք կիրառվեցին, նաև կիրառվեց տարբեր բնակավարների վրա, որոնք ընդհանրապես կապ չունեին քաղաքականության հետ, իրենք Եվրոպական պետություններ եւ Ամերիկան ընդհանրապես չեն մտածում, որ եթե ռուս-ուկրաինական պատերազմը այսօր տեղի է ունենում եւ չեն կարողանում կանգնեցնել Ռուսաստանի Դաշնությունը, իրենց այս ամեն ինչը պետք է իհարկե տեսանելի լիներ, որ սա Լեռնային Ղարաբաղի հետևանքն է։ Ղարաբաղում թույլ տվեցին, որ ադրբեջանցները անեն այն, ինչ ուզում են եւ ռազմական ճանապարհով լուծեն հարցեր, եւ նույնը անում է նաեւ Ադրբեջանը, եւ նույնը անում է հիմա Ռուսաստանը։ Իրենք երկուսով էլ գտնվում են պատերազմի մեջ եւ երկուսով էլ դրսեւորում են այն ագրեսիան, որը իրականում կա։ Եւ զարմանալին այն է, որ մարդիկ 14 օր եւ ավելի գտնվում են հաստացի շրջափակման մեջ, եւ դա որևէ ձև չի անդրադառնում ամբողջ աշխարհի հասարակության վրա, որոնք իրենց համարում են եվրոպական պետություն, ովքեր որ մարդասիրական ամենակարկառուն պետություններն են, եւ իրենք են լուծում այս աշխարհի վրա ցանկացած հարց, ինչ վերաբերվում է մարդու իրավունքներին։ Այսօր տեսնում ենք, որ ամեն ինչ սուտ է, եւ որևէ ձեւ քո պետություն օգնություն չի ստանա, եթե քո պետությունը նրանց օգնություն չի տրամադրում։ Փոխադարձ շահ պետք է լինի, որպեսզի դու ստանաս օգնություն, կամ քեզ հարգեն, քո մասին մտածեն, կամ գոնե խոսեն քո մասին, քո դժբախտությունների մասին։ Տեսնում ենք, որ այդ ամեն ինչը այսօր չկա, որովհետև իրենք նախ Հայաստանին համարում են Ռուսաստանի դաշնակից, եւ հետո էլ ասում են, որ Հայաստանը թույլ պետություն է, իսկ Ադրբեջանը ուժեղ, եւ Ադրբեջանը իրենց ավելի է պետք, քան Հայաստանը։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն, վարկյաններ առաջ Եվրոպական դատարանը ընդունել Հայաստանի կողմից ներկայացված բողոքը եւ համաձայնվել դրա հետ, այսինքն իրենք պատրաստվելու են Ադրբեջանի ներկայացնել վերջնաժամկետ, որպեսզի ճանապարհը ապաշրջափակվի, այսինքն ադրբեջանական կեղծ ցուցարարները բացեն ճանապարհը, մաքրեն իրենց հետք այդտեղից, եւ դրա համար եվրոպացիները կներկայացնեն կոնկրետ ժամկետներ, որի մեջ պետք է Ադրբեջանը ամբողջությամբ տեղավորվի։ Այսինքն խոսքը նույնիսկ ռուս խաղաղապահներին հասա, ռուս խաղաղապահները ընդհանրապես հրաժարվեցին տվյալ հարցից եւ դրա կարգավորումից, որովհետեւ իրենք ավելի շատ
Հակված են նրան, որ ճանապարհը շարունակաբար մնա փակված, որովհետև Ռուսաստանի իշխանությունները նպատակահարմար չեն գտնում տվյալ ճանապարհի բացումը, ինչու որովհետև փակ է ճանապարհը, բնականաբար արդեն լուրջ և ծանր բանակցություններ էին սպասվում Հայաստանի Հանրապետությանը հայ-ադրբեջանական կոնֆլիկտի վերաբերյալ։ Նշվում էր, որ դեկտեմբերին տեղի կունենա Փաշինյանի և Ալիևի միջև հանդիպում, տվյալ հանդիպումը դեռևս տեղի չի ունեցել և դեկտեմբերին էլ շատ կարճ ժամանակ է մնացել, իսկ այդ հանդիպման մասին դեռևս լուրջ չկա։ Ինչու էր սա ասվում և ինչու էր սա ասվում հենց այն ժամանակ, երբ ճանապարհը դեռևս փակված չէր։ Ադրբեջանը պատրաստվում էր հետևյալ ծրագրին, ավելի կոնկրետ պատրաստվել է արդեն, ճանապարհը փակել, և քանի որ ճանապարհը փակ կլինի, Հայաստանի իշխանությունները արդեն խուճապահար կլինեն և կգնան ադրբեջանական ցանկացած սցենարով, և Ադրբեջանը Հայաստանի կառաջարկի իրեն տրամադրել միջանցք, որը կկապի Ադրբեջանը Նախիջևանի հետ, այսինքն միջանցք միջանցքի դիմաց տրամաբանությամբ։ Փակում են ճանապարհը, գնում է Փաշինյան Ալիև հանդիպում, որի ընթացքում իրենք որոշում են, որ ճանապարհը կբացվի միայն այն դեպքում, երբ Հայաստանը Ադրբեջանի տրամադրի ճանապարհ դեպի Նախիջևան։ Հայաստանը ի սկզբանե մերժել է Ադրբեջանի այս ցանկությունները, դրա համար էլ ճանապարհը շարունակում է մնալ փակված, և Փաշինյան Ալիև հանդիպում դեռևս ծրագրված չէ, որովհետև բանակցային սեղանի շուրջ չկա այլ տրամաբանական բան, որոնք միտված կլինեն խաղաղության, այլ ոչ թե Ադրբեջանի պետական շահի սպասարկման, ինչպես որ անում են մի շարք պետություններ, նշելով, որ հայ-ադրբեջանական բանակցություններ են ընթանում և այլն, բայց ըստ էության Ռուսաստանում մինչև այսօր տեղի ունեցած բոլոր բանակցությունները իրենց արդյունքը տվել են միայն Ադրբեջանին, այսինքն Ադրբեջանը օգուտ քաղեց, Հայաստանը չքաղեց, և Ռուսաստանի Դաշնությունն էլ Ադրբեջանից ինչ-որ բաներ ստացավ։ Ռուսաստանի Դաշնության հիմնական նպատակներից մեկն է նաև Ադրբեջանից հանել անգլիական ներդրումները, որոնք հիմնականում նավթի շուկայում են արված, և իր սեփական ներդրումներով Ռուսաստանի Դաշնությունը ցանկանում է բաժնետոմսերի տեժը դառնալ ադրբեջանական նավթի շուկայում։ Ռուսաստանի համար սա շատ կարևոր է, որովհետև ինքը գտնում է, որ եվրոպացներին հիմա Ադրբեջանը նավթ մատակարարելու, և կարելի է այդ նավթի վրա ունենալ ինչ-որ լծակներ և թույլ չտալ, որ այդ նավթը հասնի մի շարք եվրոպական պետություններ, որոնք այս պայդրությամբ իրենց սանկցիաներն են կիրառել հենց Ռուսաստանի վրա ռուս-ուկրաինական պատերազմի համար։ Եվ այս պատերազմը իրականում Ռուսաստանի վերջը